Շնորհակալություն մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, նախագծով առաջարկվում է 2003-2015 թվականների ընթացքում պետական աջակցություն Հայաստանի Հանրապետության մանկական խնամակալական կազմակերպությունների շրջանավարտներին ծրագրի շրջանակներում հատկացված բնակելի տարածությունը կամ բնակարանը նվիրաբերել դրանք զբաղեցրած 163 մանկատան շրջանավարտներին։ Բնակարանները տրամադրվել էին անհատույց օգտագործման իրավունքով 10 տարի ժամկետով։ Պայմանագրով նախատեսվում էր, որ բնակարանը հետագայում կարող էր մասնավորեցվել կամ տրվել վարձակալության։ Չնայած դրան, մանկատան շրջանավարտների դիմումներին ընթացք չէր տրվել, և շրջանավարտներից 3-ի զբաղեցրած բնակարանների շենքերի նախնական վիճակը համաձայն քաղաքաշինության կոմիտեի ներկայացրած տվյալների դեռևս 2003-2004 թվականներին, այսինքն մինչ պայմանագրի կնքումը, գնահատվել է 3-րդ աստիճանի վնասվածության, ուստի նախագծով առաջարկվում է այս շահառուներին տրամադրել բնակարանի գնման վկայագիր, պայմանով որ կհանձնեն նախկինում իրենց հատկացված տարածքը։ Հիշեցնեմ, որ հերթացուցակում ներառված, սակայն բնակարաններ չստացված մնացյալ շահառուների համար 2019 թվականին մեկնարկեց բնակարանների գնման վկայագրեր տրամադրելու գործընթացը, արդյունքում շրջանավարտներին հնարավորություն է տրվում ձեռք բերել բնակարան սեփականության իրավունքով։ Այսպիսով նույն կարգավիճակով անձինք հայտնվեցին անհավասար պայմաններում, ուստի նախագծի ընդունմամբ կվերացվի այս անհավասարությունը և կամբողջացվի 1991-2019 թվականների մանկատան շրջանավարտների բնակարանային խնդիրների լուծումը։ Խնդրում եմ հաստատել։ Տիկին Բաթոյան, ես ճիշտ եմ հասկանում, որ մենք այսպիսով մինչև 2019 թվականը ներառյալ մանկատանների բոլոր այն շրջանավարտներին, ովքեր չունեն բնակարան, բոլորին տրամադրում ենք բնակարան, այսինքն մի մասը վարձակալությամբ էին ժամկետ լրանում էր բնակարանով, այսպիսով ապահովում ենք կարգավիճակը փոխելով մյուս ծրագրով։ Այսինքն մինչև 19 թվականը ով որ մանկատան շրջանավարտ է և բնակարան չունի, սեփականություն չունի, բոլորին մենք հատկացրել ենք բնակարան, հատկացնում ենք բնակարան։ Այո, պարոն վարչապետ, ցավոք տարբեր խմբերի էին բաժանվում, այսինքն տարբեր կարգավորումներով էր լուծվել խնդիրը, կոնկրետ այս խմբի դեպքում բնակարանները հատկացվել էին պարզապես անհատու ապրելու իրավունքով, հետագայում վարձակալության կամ մասնավորեցնելու նաև նպատակով, սակայն այս գործընթացը կանգ էր առել և դրան ընթացք չէր տրվել։ Ուստի այս որոշմամբ մենք նաև նախորդ այն քաղաքացիների դեպքում, որոնք ժամանակավոր նաև ունեին բնակվելու ուրեմն տեղ, բնակարան, բայց դա իրենց սեփականությունը չէր հանդիսանում շատ տարիներ շարունակ, նույնիսկ արդեն 10 տարի անց այս խնդիրը լուծված չէր։ Այս որոշմամբ մենք լուծում ենք արդեն բնակարան ստացած, բայց սեփականության իրավունք չունեցող անձանց հարցը, բնակարանների գնման վկայագրով, ինչպես նշեցիք, արդեն լուծել ենք և ընթացքի մեջ է ծրագիրը, դեռևս ամբողջությամբ չի ավարտվել, լուծում ենք հերթացուցակում ընդգրկված, բայց այդպես էլ չստացած, բնակարան չստացած քաղաքացիների հարցը, և կառավարության նախորդ նիստերից մեկի ժամանակ մենք նաև որոշում ընդունեցինք տրամադրել բնակարանների գնման վկայագրեր նաև ոչ միայն սաներին, ոչ միայն շրջանավարտներին, այլ նաև սաներին, որոնք ապրել են մանկատանը, բայց օրինակ մանկատան կարգավիճակը փոխելու արդյունքում իրենք կառավարության որոշման համաձայն չէին հանդիսանում շահառուներին։ Իմ հարց ուրիշ բանի մեջ է, մենք մինչև 2019 թվականի այդ կատեգորիայի մեր հայրենակիցներին, ովքեր չունեն սեփականություն, բնակարան, մենք այսպիսով բոլորին ապահովում ենք բնակարանով, այսինքն այդ կատեգորիայի որևէ մարդ
չի մնում առանց բնակարանի, ճիշտ եմ հասկանում։ Այո, բոլոր այն քաղաքացիները, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ովքեր շրջանավարտ են եղել 91 թվականից մինչև 2019 թվականը, այսինքն 19 թվականից հետո, ովքեր չունեն սեփականության իրավունքով կամ վերջին 5 տարվա ընթացքում չեն օտարել բնակարան։ Շատ լավ։ Իհարկե այստեղ հարց է, թե մենք հետագա քաղաքականությունը ինչպես ենք վարելու։ Միջնաժամկետ առումով արդեն մի քանի անգամ խոսել ենք, որ շեշտը պետք է դրվի մանկատան սաների պատշաճ կրթություն ունենալու իրավունքի վրա։ Երկու օր առաջ մենք մեր աշխատանքային հանդիպման ժամանակ քննարկել ենք այդ հարցը, թե կոնկրետ ինչ միջոցներ պետք է ձեռնարկենք, որպեսզի մեր խնդիրը այն չպիտի լինի, որ մենք մեր մանկատան սաներին բնակարան տանք։ Մեր խնդիրը պետք է լինի այն, որ մենք մեր մանկատան սաներին շրջանավարտ դառնալու պահին և հետագայում էլ կրթական այնպիսի հմտություններով կարողանան կոչել, որ նրանք 1-2 տարի հնարավոր է վարձակալության փոխհատուցում ստանան, ապա իրենք իրենց աշխատանքով բնակարան ձեռք բերեն։ Որտեվ այստեղ պրոբլեմ բնակարան չի, բնակարանով մենք հարց չենք լուծում իրականում, եթե մենք հետագայում գնանք այս դեպքերի հետևից, կտեսնենք, որ բնակարան այո տվել ենք, այսպես ասել ենք, դա լավ է հնչում, յուղոտ վերնագիր է, բայց իրականում դա հարց չի լուծում։ Եվ այս թեմատիկային մենք այլ առիթներով էլ անդրադարձել ենք, և դուք հիշում եք, այս ընդհանրապես շատ կարևոր թնջուկ է, հիշում եք, որ սահմանադրական հետագայում չեղարկված հանրաքվե ժամանակ մեծ աղմուկ հանած պատմություն կար, իհարկե այդ աղմուկից հետո մեր հայրենակցի բնակարանային հարցը լուծվեց, և պայմանավորվենք 1-2-3 տարի հետո գնանք և տեսնենք ինչ հատեղի ունեցել հետագայում։ Այն շատ կարևոր է, որպեսզի մենք մեր ռազմավարությունները ճշգրտենք և կարողանանք ճիշտ լուծումների գալ, այս ճիշտ լուծումը մարդու անհատական հատկանիշները զարգացնելու, տաղանդը զարգացնելու, աշխատունակությունը և ընդհանրապես աշխատուժի շուկայում ինչ կոպիտ է հնչում, նրանց մրցունակությունը բարձրացնելու մեջ է։ Մնացած բոլոր ճանապարհները, դրանք այո գուցե քաղաքականապես լավ են հնչում, բան են, ականջահաճո են, բայց իրականում դրանք արդյունավետ ճանապարհներ չեն։ Դրանք ավելի արդյունավետ են կառավարության քաղաքական գործիչների համար քաղաքական դիվիդենդներ շահելու իմաստով, բայց շահառուների համար այդքան էլ արդյունավետ չեն։ Եվ մենք կարող ենք գնալ և ուսումնասիրել այդ դեպքեր, տեսնել 5-6-7-8-10 տարի հետո այդ մարդկանց հետ ի վերջո ինչ ա տեղի ունեցել։ Շատ քիչ դեպքեր ցավոք կտեսնենք, երբ որ մարդը այդ ճանապարհով ի վիճակի եղել կարողացել է իր բարեկեցությունը և իր երեխաների ապագան ինչ-որ ձևով ապահովել։ Շատ լավ հարցեր, դիտարկումներ, չկան ըստ այդ ընդդրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։